Արգելի լրացուցիչ, արգելի գործընկերներ, նախորդ օրերին մենք ականատես եղանք ադրբեջանական զինված ուժերի հերթական ապօրինի գործողություններին եւ ցավոք սրտի մեր իշխանությունների գրավորական ու ոչ մի բացատրություն չտվող կեցվածքին, ընդ որում ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը ոչ միայն չի բխում մեր անվտանգության շահերից, այն անատամ է եւ ոչինչ չասող։ Երկրորդ կարևոր հանգամանքը, այս ընթացքում մենք նաև որևէ բացատրություն, որևէ հիմնավորում եւ որևէ վարկագիծ չտեսանք իշխանությունների կողմից։ Ելնելով հանգամանքից, որ ի վերջո մենք խորհրդարանական կառավարման երկիր ենք, պարոն Սիմոնյան, հարգելի գործընկերներ, Հայաստան խմբակցությունը պահանջում է, որպեսզի գտնել ձևաչափ անպայման քննարկում կազմակերպելու, որպեսզի մենք կարողանանք ի վերջո հավուր պատշաճի հասկանանք ինչ է կատարվում, մանավանդ երբ ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը արդեն ամբողջական օգտագործում է ադրբեջանական տերմինաբանություն։